Moskvan տեսելու հաշվի առել Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերության կարգավորման վերաբերյալ երկկողմ դրական ազդակները եւ հաշվի առել դրանք հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Նա հայտնել է այդ հարաբերության կարգավորմանը նպաստելու Ռուսաստանի պատրաստակամությունը որպես ռեգիոնալ կայունության ու խաղաղության կարևոր գրավական։ Իհարկե հասկանալի է, որ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը կամ որևէ այլ պաշտոնյա չէր արտահայտելու իր մտահոգությունը հայ-թուրքական հարաբերության կարգավորման իրական հեռանկարի առնչությամբ։ Ընդհանրապես տարօրինակ կլիներ, եթե Մոսկվայից որևէ պաշտոնյա դժկամություն արտահայտեր այդ կապակցությամբ։ Միաժամանակ, սակայն, Զախարովան բարձրաձայնելով Ռուսաստանի տեսնելը, նկատելը, հաշվի առնելն ու օգնելու պատրաստակամությունը թերևս հիշեցնում է իր մասին և տողատակում գուցե ակնարկում, որ հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացի որևէ իրական հեռանկար, որևէ առարկայական շարժ կախված է լինելու Ռուսաստանի մտադրություններից ոչ պակաս, քան Հայաստանի և Թուրքիայի փոխադարձ կամ երկուստեք կամքից։ Ասել կուզիմ Մոսկվան արտգործնախարարության խոսնակի միջոցով հիշեցնում է իր մասին, հատկապես եթե նկատի առնենք, թե Ռուսաստանն ինչպիսի ահռելի ազդեցություն ունի Հայաստանի քաղաքական միջավայրի վրա։ Ընդ որում, հատկանշական է, որ Զախարովան հիշատակում է նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի եռակողմ հայտարարություններն ու գործընթացը, թերևս մատնացույց անելով նաև այդ ազդեցության ծանրակշիռ ուղղությունները Հայաստանի համար, Երևանին ակնարկելով, որ կարող են բարդություններ առաջանալ, եթե Անկարայի հետ փոխադարձ ազդակները խորանան առանց Ռուսաստանի մտահոգությունները հաշվի առնելու։ Իհարկե, մեղմ ասած շատ վաղ է խոսել հայ-թուրքական հարաբերության կարգավորման որևէ գործընթացի առարկայական հեռանկարի մասին, սակայն մյուս կողմից բավականին անորոշ է, թե ինչ զարգացումներ կան տողատակում, հատկապես Աֆղանստանի շուրջ ծավալված մեծ խաղի պայմաններում, որը կանխորոշում է նաև մեր ռեգիոնի վերաբերյալ տրամադրություններ։ Իսկ հայ-թուրքական հարաբերության կարգավորման որևէ առարկայական գործընթաց, որ կարող է ծավալվել ռեգիոնում, Ռուսաստանին սպառնում է Հայաստանի վրա ազդեցության թուլացումով, քանի որ այդ ազդեցությունն էքզիստենցիալ առումով հեծանիվ է թուրքական սպառնալիքի վրա։ Իհարկե, այստեղ առանձին կարևորագույն հարց է, թե արդյոք Անկարան պատրաստ է Հայաստանի հետ առանց նախապայմանի հարաբերության, բայց միևնույն ժամանակ որևէ ընթացքի մեկնարկ կարող է ծավալվել փոխադարձ պայմանների տրամաբանությամբ, սակայն որևէ հանգրվանի հասնել առանց նախապայմանի տրամաբանության շուրջ համաձայնությամբ։ Այսինքն, գործընթացը տեղի շարժվելու պարագայում ընթացքը այդ իմաստով կարող է լինել անկանխատեսելի, այդ պատճառով էլ Մոսկվան հայտարարում է, որ հետևում է հենց սկզբից։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը գրել է. «Այսօր մենք նշում ենք Արցախի անկախության օրը, երբ 30 տարի առաջ Արցախի խիզախ ժողովուրդը հերճակեց իր անկախությունը խորհրդային միությունից, եւ չնայած Արցախի ճանապարհը երբեք հեշտ չի եղել, պատերազմն անցյալ տարի Արցախի ժողովրդին աներևակայելի փորձությունների ենթարկեց. Դժվարություններին դիմակայելու ձեր տոկունությունը ոգեշնչում է բոլորիս. Ես միշտ կանգնած եմ լինելու Արցախի եւ հայ ժողովրդի կողքին, պայքարելով Արցախի անվտանգության եւ ինքնորոշման համար. Սպասում եմ այն օրվան, երբ Արցախը վերջապես միջազգային ճանաչում կվայելի, որից այսքան երկար զրկված է եղել»։Օրերս Մոսկվայում տեղի ունեցած Միրզոյան Լավրով բանակցություններից հետո Հայաստանի արտգործնախարար Միրզոյանը շեշտեց Արցախի կարգավիճակի խնդրի չկարգավորվածության եւ այն ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո կարգավորելու հայկական կողմի մտադրության մասին։ Հայաստանի բոլոր արտգործնախարարները, թե պատերազմից առաջ, թե պատերազմից հետո, խոսել են Արցախի կարգավիճակը հստակեցնելու անհրաժեշտության մասին, սակայն ներկայիս փուլում այս հարցի հիշատակումն առավել կարևոր հարց է թվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ադրբեջանական կողմը քննարկումների ակտիվ օրակարգ է բերել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիր կնքելու թեման, ամբողջությամբ ադրբեջանամետ բովանդակությամբ։ Ըստ եվրոպացի վերլուծաբան Սյուզան Ստյուարտի, Լեռնային Ղարաբաղի հակամարտության չկարգավորվածության հարցի շուրջ կա կոնսենսուս Երևանի, Փարիզի եւ Վաշինգտոնի միջև, որի շրջանակում է տեղավորվում կարգավիճակի հարցը։ Սակայն Ստյուարտի խոսքով, փոփոխված տարածաշրջանային իրավիճակում, տարածաշրջանային տերությունների փոփոխվող ազդեցությունների դեպքում չի հաջողվում վերականգնել ձևաչափը։ Ստյուարտն ասաց, որ վերջին շրջանում ռուսական դիվանագիտական ձևակերպումներում ևս նշմարվում է խոսակցություն հակամարտության կարգավորման մասին, սակայն իր վերջին ելույթում
Ռուսաստանի արտգործնախարարը հստակեցրեց, որ ոչ թե ինչ-որ գործընթաց պետք է վերսկսվի, այս դեպքում խոսքը ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին է, այլ պետք է կատարվեն արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Սրանով ըստ նրա Ռուսաստանը հստակեցրեց, որ չնայած ԵԱՀԿ Մինսկի խմբում նոր համանախագահ ունի, այդ ձևաչափում ակտիվ աշխատելն անիմաստ է համարում գոնե ներկայիս փուլում։ Մինսկի խմբի վերակենդանացման հնարավորությունը թույլ է նաև այն պատճառով, որ Փարիզն ու Վաշինգտոնն իրենց աշխատանքի ոճը փոխում են ըստ իրենց շահերի Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ հարաբերություններում։ Համանախագահ երկրները հետաքրքրված են առավելապես առանձին խաղով։ Ուստի ներկայումս չի հաջողվում Արևմտյան դիվանագիտական ամենօրյա մասնակցությունը հարավկովկասյան իրադարձություններում դարձնել մշտական։ Բայց հարկ է նաև նշել, որ Մինսկի խմբի մասին ոչ մի դերակատար չի մոռանում իր հայտարարությունները, բացի Ռուսաստանից և Ադրբեջանից։ Իհարկե, ինչը կարելի է բացատրել։ Ռուսաստանը, ինչպես տեսնում ենք, նպաստավոր իրավիճակում է ներկայումս։ Կողմերի միջև գլխավոր միջնորդի դերակատարությունն է ստանձնել։ Դեմ չէ նաև, որ դրան որոշակի մասնակցություն ունենա նաև Թուրքիան։ Սա հզոր խաղաթուղթ է։ Կայունություն չկա, քանի որ հենց այս պահին էլ ինչ-որ բաներ փոխվում են տարածաշրջանի շուրջ։ Ուստի կողմերի շահերն ու բանակցային դիրքերն են փոխվում։ Լուրջ գործընթաց կա Ռուսաստանի և Թուրքիայի միջև ոչ միայն Հարավային Կովկասում, այլև Մերձավոր Արևելքում և այսօր նաև Միջին Ասիայում։ Այս ամենը չի կարող չհարադառնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի և միջնորդների շահերի վրա, ասաց Ստյուարտը։ Վերջինիս կարծիքով պաշտոնական Երևանի դիվանագիտական աշխատանքն այսօր ուղղաչափ չափազանց կարևոր է, քանի որ տարածաշրջանում այս հարցով հետաքրքրված միակ սուբյեկտը Երևանն է։ Պատերազմը հարվածեց այդ ձևաչափի հեղինակությանը, բայց պետք է նաև հասկանալ, որ նման հակամարտությունները, նման բարդ տարածաշրջաններում լուծվում են շատ ավելի երկար ժամանակահատվածում։ Ուստի միջնորդներին մեղադրել, թե ինչու չեն կարողացել առաջընթաց ապահովել, սխալ է։ Ծախողումը շատ ավելի համակարգային հարց է, այս դեպքում պայմանավորված թե կողմերի, թե միջնորդների դիրքավորումներով։ Այս պահին, եթե փորձենք ամրագրել իրավիճակը, հետևյալն է. Կա Ռուսաստանի կողմից կարգավորվող գործընթաց, որին անուղակիորեն մասնակցում է նաև Թուրքիան, բայց աշխատում են նաև արևմտյան երկրները և հատկապես Ֆրանսիան, որպեսզի կարգավիճակի հարցն ինչ-որ կերպ բարձրաձայնվի։ Սակայն վերջնական որոշում, թե ինչ ձևաչափով և ինչպես այն կբարձրացվի, դեռ չկա։